Գրականագետ Դավիթ Գասպարյանը լույս է ընծայել իր հայ գրականություն մատենաշարի 5-րդ և 6-րդ հատորները։ Շարքի 5-րդ հատորն ընդգրկում է նորագույն շրջանի առավել ժամանակակից փուլը, անկախության շրջանի գրականությունը։ Հատորում հեղինակը իմի է բերում իր տեսական քննադատական հոդվածները։ Դրանք հիմնականում ներկայացնում են 20-րդ դարի նոր շրջանի հայ գրականության պատմությունը առանցին դրվագներով՝ դիմանկարներ, անտիպնյութեր ու մեկնաբանություններ, կան նաև հարցազրույցներ։ Բաժիններից մեկում գրականագետն անդրադարձել է նաև համաշխարհային գրականության նմուշների։ Այն, ինչ ես այս բաց պատուհան շարքում դրել եմ, եւ բաց պատուհան, այսինքն դեպի արևմուտք, դեպի մեծ աշխարհ, սա գալիս կապվում է հայ գրականության հետ։ Ինձ համար թանկ են այս բաները, որովհետեւ հայ գրականությունը այնքան հարուստ է թարգմանական արժեքներով, արտասահմանյան համաշխարհային գրականության հետ կապերով, բացառիկ կապեր ունի, խոր, լուր, ծանր, եւ սա մեծ գրականությունները յուրացնում ու դարձնում են իրենցը։ Մեր հայրենիքը մեծ չէ, բայց մեր գրականությունը շատ մեծ է։ Հայ գրականություն մատենաշարի 6-րդ գրքում հեղինակի գրապատմական տեսական ուսումնասիրություններն են։ Արձարծվում են գրական, գեղագիտական, մշակութաբանական եւ ազգաբանական հարցեր, ներկայացված են տեքստեր եւ վերլուծություններ։ Զետեղված նյութերի մեծ մասը տպագրվել է մամուլում։ Հատորում վերականգնված են կրճատված հատվածները, նյութը խմբավորված է ըստ բաժինների ժամանակագրական հաջորդականությամբ։ Գիրքը փակվում է մի բաժնով, որը կոչվում է ազգաբանություն եւ գրականություն, որտեղ ով է հայը։ Ինչպես է հայը պատկերվել գրականության մեջ, այսօր ինչ խնդիրներ ունի, հայի կերպարը ինչպես է արտացոլում ոչ միայն հայերեն գրող գրողը, այլև օտարագիր հայ գրողը, Սարոյանը եւ նրա ժառանգները, Մայքլ Արլեն, Լևոն Զավենսյուրմելյան, Պիտեր Բալակյան, ուրիշներ։ Դավիթ Գասպարյանի հայ գրականություն մատենաշարի 5-րդ և 6-րդ հատորները կարելի է ձեռք բերել Երևանի Բուկինիստ և Նոյան Տապան գրախանութներից։ Հերմինե Հակոբյան, Վրամ Խանամիրյան, Մշակութային ազդագիր։